Բայան ու այսօր մի քանի լուրեր ստացա, հետո վերհիշեցի նաև այլ բաներ, որոնք դուք կամ մանդրուք եք անվանում, կամ ձեր պետքը չէ, կամ չեք կարողանում ոչինչ անել. Շանտաժ. Ամեն մի հարց ունի մեկ պատասխան. Արցախյան պատերազմի ժամանակ Վարդան Ղուկասյանը ասեց և ցուցադրեց Ղազախստանում կար մի հայ երիտասարդ, և այդ հայ երիտասարդը ինքը խոսեց, որ Նիկոլի ելքի անդամները մի քանի հոգի գնացել են և իրեն են առաջարկել, ինքը հրաժարվել է, գնացել են Թիբիլիսի, այնտեղ ադրբեջանցիների միլիոնավոր գումարներ ստացել Արցախի համար. Եվ հենց արցախյան պատերազմի ժամանակ ամբողջ ազգը լուրեր այս լուրը իմանալով. Ինչի այսօր բարձրացեցի այդ հարցը. Նույն Վարդան Ղուկասյանը մոտ օրերս հայտարարեց, որ Սերբիայի չեն ցանկանում զենք գնել. Արցախյան պատերազմի ժամանակ երեք երեկոյան և այսօր հայտնեցին ստույգ տվյալներ, որ ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ Արմեն Սարգսյանը, ոչ էլ այն ժամանակ Արարատ Միրզոյանը կամ որևէ մի պատգամավոր, կամ որևէ մի մինիստր չեն դիմել արտասահմանյան որևէ երկրի օգնության համար, և նույնիսկ չեն էլ դիմել, որ դա եղել է խայտառակ պատերազմ, օգտագործվելով սպիտակ ֆոսֆոր, միևնույն ժամանակ արգելված տարբեր զենքերից ռմբակոծելով Ստեփանակերտը և այլ վայրեր. Բացի դա, զինվորական գերիներին, հանձնված գերիների նկատմամբ այդպիսի հաշվեհարդար, որ առանց օրգանների վերադարձնեն Հայաստան և օրգանները վաճառեն, նորից լռություն Հայաստանի կառավարություն կոչվածի կողմից. Եվ դուք ինչ եք մտածում, իրականում ինչ է տեղի ունեցել և ինչ է տեղի ունենում Հայաստանում այս 30 տարիների ընթացքում. Քանի չեմ մոռացել, ասեմ, որ Պուտինը հասավ իր նպատակին. Ադրբեջանի տարածությունում դրեց նաև մեկ նոր forpost, Արցախը իբր վերցնելով իր սկողության տակ, բայց իրականում դա խորթային երկրներից մեկում, ինչպես Հայաստանում, Գյումրիում ունի և Մեղրեի սահմանում, այնպես էլ այնտեղ դրեց այդ forpost-ը. Եվ նա այնտեղի չէլ հեռանալու, չկարծեք, որ հեռանալու է. Եվ այդտեղ ինչ տեղի ունեցավ, նա խոսենք այդ պատերազմի մասին, այդ պատերազմը վերևից մինչև ներքև, առաջին օրվանից մինչև վերջին օրը ծախված էր. Ծախված էր, նախնական գումարները, փոքր գումարներ ստացել էին այդ Արարատ Միրզոյան, Ալեն Սիմոնյան և այլն Թիբիլիսիում, իսկ մեծ գումարները Սերժ Նարիմանովը, Ռոբերտ Ումուդովը, Նիկոլը, իրենց հայրի Գլևոնի հետ ստացան Պուտինի միջոցով. Նա խոսենք այս մարդկանց մասին. Հայաստանում երևի մնացել են միայն այս մի քանի հոգին, որոնք իրականում մաքուր և պայքարում են այ ազգի համար. Որի մեջ խորանում ես, որի ցանկանում ես, որ համարես, որ դա հայ է, կամ կա արիական, կամ կա արարիչ ազգի արյուն, բոլորը ծախված, բոլորի ամեքի վրա մեկ-մեկից ավել պիտնոներ ծախվածության,
փող վերցնելու մեջ Լևոնից մինչև Նիկոլը եւ բոլորը թաթախված են դրանց մեջ։ Երևի միայն այս մարդիկն են եւ այս մարդիկ կասեն ովքեր են մաքուր, որոնք կանգնեն իրենց կողքին։ Ես դրա համար ընտրությունների ժամանակ ասեցի ձայն տվեք Սամվել Բաբայանին եւ Վարդան Հուկասյանը այս խմբին։ Սամվել Բաբայանի մասին խոսեմ, Սամվել Բաբայանը կծկտուր ելույթներ է ունենում վերջերս ու ընդհանրապես նրա ասացի եւ արածի ոչ մի բանը իրար չի համապատասխանում։ Այդտեղ կա միայն երկու տարբերակ, կամ Սամվել Բաբայանը վախենում է իրեն վերացնեն կամ նորից կալանավորեն, չհասցնի ինչ-որ բան անել, կամ Սամվել Բաբայանը որպես Սամվել Բաբայան, չգիտեմ, սվաղում է Նիկոլանց կատարածը, կամ չէ էլ հասկանում ինքը ինչ է անում։ Ինձ թվում է առաջին տարբերակն է, Հայաստանում գտնվելով այլ ճար չունի, փորձում է ինչ-որ մի պաշտոնի հասնել, հետո կատարել նաև ինչ-որ Վարդան Հուկասյանը անդադար ասում է ինչ պետք է կատարվել, եւ ես մեր անդամների կողմից այդ ամենը նշում եմ։ Չէի ուզում պատասխանել, բայց հարց է եղել, ինչպես մենք եղանք 111 անդամներ 3 խումբ եւ այն մի անձնավորությունը նույնպես, որը փոխել է իր անուն ազգանունը, դարձել է օտարներ, եւ երկու խումբ օտարներ են մնացել, է միայն մեկ խումբ եւ ես չեմ փոխելու, ինչ տեղի ունեցավ, ինչպես մենք իրար գլուխ հավաքվեցինք, ինչպես ճանաչեցինք, ես ընդհանրապես այդ մարդկանցից ոչ մեկին չէի ճանաչում, իմ կողմից ասեմ, որպեսի պարզ լինի, մեր մեջ կար Մոսոն, որը հիմնական կազմակերպիչը դա Մոսոն է, եւ Մոսոն մի արտասամանցի հայի եւ միևնույն ժամանակ մեր գերմանացի բարեկամի, որը իրոք ինքը գերմանացի է գրվում, բայց արյունով նա հայ է, այդ երկուսը Մոսոյի հետ միասին աշխատելով, օրինակի համար ես մի տեղ նստած էի ռեստորանում, մոտենալով կարծես բան հարցնելով, մի մաս, մի ինչ-որ բան մեզնից վերցնելով նրանք դրել են ստուգման, ինչ գեն ունենք մենք, եւ այդպիսով նրանք մոտարապես 1200 հոգու, որոնք ցանկացել էին, ընտրել էին այդքանիս, եւ դրանով ամեն մեկս մեր ներդրումն էինք ունենում եւ ունենում ենք եւ պետք է ունենանք, եւ նեմեսիսն ենք կատարելու, դուրս ով եկավ Հայաստանից, թող չհամարեն, որ գախնեն մնալու կամ փոխելու են դեմքը եւ այլն, կամ գնալու են Անգլիայի թագուհու պալատի կողքը պալատկա դնեն ապրեն, բոլորն էլ գնդակահարվելու են վերևից ներքև, եւ հավանություն եմ տալիս մինչ օրս միայն այս մարդկանց, որոնց եւ գենում եւ հայրենիքի նկատմամբ, հողի նկատմամբ սերը, հարգանքը, այն ամենը մաքրությունը զգում եմ այս մարդկանց մեջ, եւ ասենք մեր հիմնական հարցերին, հա, նաև մի հարց է եղել, մենք ասել ենք, որ պատրաստվել է մի սարք մի քանի օրինակով տարբեր մայրցամաքներում, որը կարող է ոչնչացնել մածերյան, սարքերը իրականում կան, դա ծայրագույն դեպքում նորից ես ցանկացել եմ միացնել, ասեմ, մեծ մասը չցանկացան, որովհետև այսպես ապրելը անիմաստ է, եթե մեզ պետք է կծահարեն, ուրեմը բոլորը պետք է մեզ հետ միասին ոչնչանան։
Եվ նոր բաներ է մտածում, միգուցե դրա համար հասցնենք կամ չհասցնենք, մնացածը թողնեմ, եւ այդ սարքերը միանալուց կարող են մինչև 38 ժամվա մեջ լուսինը դարձնել արեգակի երրորդ մոլորը։ Եվ եթե մենք այստեղ նայում ենք սրանց, Նիկոլ փչացածի աղբամանը, ապա այստեղ մենք տեսնում ենք, որ սրանց մեծ մասը ընկել է թակարդը մի երկու կոպեկի համար, նախ այն, որ Նիկոլը տալիս էր պարգևավճարներ, եւ որ երկիրը պատերազմի մեջ էր, զինվորը հագուստ չուներ, դանք ոչ մեկը պատահական չէին, սրանց գնալը եւ Վրաստանից ադրբեջանցիների փողը բերելը, այս երկու օրվա Ալենի արտահայտությունը, որ ինչ անենք, ճանապարհը բացում են եւ այլն։ Ինչ է այստեղ իրականում կատարվել? Այստեղ իրականում կատարվել է այս ամենը. Էրդողանը միջամտել է Պուտինին, եւ Պուտինը ասել է Սերժին, ոչ թե Նիկոլին, ասել է համաձայն եք փողի դիմաց տալու, եւ նրանք համաձայնվել են, Լևոն Պապան ասել է այո, բերեցին, նշանակեցին այս կիսախելագարին, դրա համար եմ դրել այս նկարը, որ տեսնեք կիսախելագար, եւ գումարները Պուտինը վերցնելով իր փայը, նաեւ ունենալով ֆորպոստ, սրանց հետ կիսվելով, Ալևը իբր հաղթեց այս պատերազմը։ Միջազգային օրենքներով Թուրքիան ընդհանրապես իրավունք չուներ, եւ Ամերիկան լրեց, թե այստեղ ինչ է կատարում, քանի որ Պուտինն էր մեջտեղը, Պուտինը իր փայը վերցրել էր, եւ սրանք արագացրեցին պատերազմը, որպիսի ավարտվի, բայց մենք բոլորս ատում ենք այս անձնավորությանը, Լավրովի պլանը, եւ Լավրովին գցում արխիվ, որ ամենակեղտոտ քայլը Լավրովն է կատարել։ Բերեք իրականությանը նայենք բաց աչքերով։ Աշխարը ճանաչում է Ադրբեջանին այն տարածություններով, բացի Արցախը, Գետաշենը, որ դա իրեն է, ըստ Հելսինկիի ընդունած փաստաթղթերի։ Լավրովը ինչի համար հայտարարեց նախ 5 շրջան, հետո 2 շրջան, հետո կորոշվի Արցախի հարցը։ Ինչպես ես նշեցի Բերիային, Բերիայի կատարածները, այդպես էլ խելացի մարդիկ կհասկանան, ով է Բերիան, անասունները չեն հասկանա։ Հիմա Լավրովի ասացի իմաստը բացատրեմ ձեզ, հայրը տալիս էին 5 շրջան և հետ էին քաշվում 5 շրջաններից, առանց պատերազմի, ադրբեջանցիք էսպես թե էնպես իրենց կապիկությունը, իրենց վայրագությունը պետք է անեին, և 2 շրջան հետ չէին տալիս, հենց էտեղ նույնպես Լավրովն էր ելույթ ունենում, որ ես ինչ արեցին, ադրբեջանցիք նույն վայրակ ազգն են, դա իրենց ապահովության սամաններն են, պետք է հայերը ունենան, եւ այդպիսով Արցախի հարցը փակվում էր, բայց քանի որ այստեղ գտնվողները ունեին մեծ ախորժակ, ապա պետք է այդպես կատարվեր, եւ այսօր էլ երեկ ես լսեցի նաեւ այս մարդուն, խելացի և հակիրչ արտահայտություններով ելույթ ունեցավ այդ ամենի մասին, երեկ նույնպես ես եմ ձեզ ասել, դրանից հետո լսեցի այդ անձնավորությանը, այս երկուսը դուրս են գալիս այն ժամանակ, երբ որ Նիկոլին վտանգ է սպառնում, և նույնը այդ նաև հիմա սրանց ներկայացնեմ, որպեսզի պարզ լինի, Կանադայից սնվող, Կանադայի հատուկ
ծառայությունների գործակալ, իսկ Կանադան պատկանում է անգլիական թագավորությանը։ Նույնը Արմեն Սարգսյանն է այդտեղ։ Այս մարդուն չեմ ճանաչում։ Սա եւ Եղիշը ավելի լավ կլիներ այստեղ չլինեին, դուրս գային։ Սա նույնն է, ինչ որ Սասնա ծռերի ժամանակ Պավլիկը, Արայիկը, Ձեդը եւ մնացածը ընկան Վարուժանի եւ Սեֆիլյանի թակարդ։ Պավլիկը չի կարող ասել, բայց ես կարող եմ ասել, որ դա թակարդ էր Նարիմանովին ազատելու համար, որ Նարիմանովը չտար Արցախը ժամանակ շահելու, եւ խեղճ Պավլիկը, Արայիկը եւ մնացածը տղաների մեծ մասը, որոնք ազնիվ հայեր են, ազնիվ տղաներ, ընկան թակարդը, ինչպես նաև հայրենիքի համար Պավլիկը տահել էր իր մինուճարտ տղային։ Եվ այստեղ նաև այս ազնավորությունը։ Լևոն Տեր-Պետրոսյանից ամբողջ կյանքում ապտակ ստացած և Լևոն Տեր-Պետրոսյանի փողերով ապրող։ Սորոսի գրասենյակի երկրորդ ազնավորությունը։ Եղիշ, ավելի լավ կլնի դու դուրս գաս այստեղից, քեզ վայել չէ, որ դու այստեղ ես։ Նաև անդրադառնանք, սա ընդհանրապես ավելի տականք է, քան Լևոնը Սերժը Նիկոլը միասին վերցրած Ռոբերտի հետ միասին։ Այս պոլի տակի, պոլի վրայի ոտամանի շորը, որ ոտքերն են սրպում վրա, սա Սերժի ոտքերը սրպելու սարքերից մեկն է։ Եվ այսօր նորից դուրս է եկել ինչ անելու։ Ինչ անելու, Վարուժան։ Վարուժան, դու գիտես, որ դու և ընտանիքը դուրս եկաք Հայաստանից, դուք արդեն տրուպ եք։ Եվ նաև Խզմալյանը, Խզմալյան, արևմտյան հայացքներով Խզմալյան, չէ՞ որ դու էլ սրանց պես նույն լափամանից ծնվող ազնավորություն ես, ինչպես նաև այն ամերիկահայը, սրանց են ջահել տղան։ Այժմ անդրադառնանք Հայաստանի ազգային հերոս, Արցախյան առաջին պատերազմի հերոսին և հրամանատարին։ Հրամանատարը Սասնա ծռեր գործողության ժամանակ հանձնվեց, այսինքն Լևոն Պապայի ասելով տարան իբր երկու ջարդված ավտոմատ են գտել, փակեցին, որ Սասնա ծռեր գործողությունը կատարեն, այս նույն Սասնա ծռեր գործողության անդամը Երևանում ֆռֆռում էր, շատ մարդիկ էին տեսել, իբր ոստիկանները չէին կարողանում բռնել։ Եվ որ Արայիկ Խանդոյանը ասես, թող ժիրիկը որոշի ինչ անենք, Պավլիկը արդեն հիվանդանոցում էր, ասես, դու կարել եք, դուք էլ որոշեք ինչ եք անելու։ Այսինքն ժիրիկին պատասխանատվությունից հանելու համար Լևոն Պապան նրան փակել էր, ինչպես մոտ օրերս ասացի, Դոդին Արցախյան պատերազմի ժամանակ իբր փակեցին, որ գումարներ չտար։ Եվ հայի անուն ազգանուն կրելով Լևոնի ոտքի տակի տրյապկը, ժիրիկ Սեֆիլյան, ավել լավ է ընտանիքդ ար, որտեղից եկել ես, և սրա հետ միասին սուսուփուս հեռացեք Հայաստանից, իսկ դուք երկար կյանք չունեք ձեր սրիկայությունների համար։ Այսօր Նիկոլի ճանապարհը հարթողներից մեկը դուք եք։ Եվ ձեզ մի պարզ ճշմարտություն ասեմ, եթե Բայդենը համաձայն էր ձեր արածին, ապա 250 ինքնաթիռ անմիջապես կիշնեի Երևան, բոլորին կշրջապատեին և դուք կնստեիք
բայց ձեզ այսօր հայ ազգը չի հավատում, չի հավատում սասնա ծռերի ժամանակվանից սկսած այս երեքիդ, եղես չէ, որ քու տղաներն էլ էին այնտեղ, ինչ գործ ունես այս լկտիների հետ, հայտնվել ես նույն շքախամբում։ Եվ նաև այս տականքը անընդհատ շեղելով հայերին տարբեր ստախոսություններ խոսալով։ Եվ բոլորն էլ գիտեն, որ բոլորը սրանք, բոլորը ակեններ են, միայն այս երկուսը լավ կանեն դուրս գան այդ շարքերից։ Եվ Լավրովյան պլանը դա լավագույն լուծումն էր, բայց վերցնելով գումարները սրանցից այժմ ինչ է կատարվում։ Էրդողանը սրիկայաբար ամբողջ զրուցները փող տալու և որ բանկերում է, Ալևին ասել էր, որ շանտաժ անի, նույնիսկ Պուտինին շանտաժ անելով, դուք երևի նկատել եք Ալևի առոգանությունը, Պուտինը այստեղ և Ռուսաստանի, և ռուսահայերի, և ընդհանրապես աշխարի առաջ խայտառակ է լինելու, որ Ալևն ու Էրդողանը դա բացեցին։ Իսկ սրանք այս չորս անասունները, որ այդ շանտաժը մինչև վերջ կատարեն, և Ալևին դիմելով, որ քու ուզածը ստացար ինչ ես անում, նա թուրք է, սրանք թուրք են, սրանք պետք է իրենցը անեն։ Հիմա էլ Հայաստանը կտոր-կտոր, և հայաստանցիներիդ նաև վերջին խուրդեքը ձեզ միասին տալու են սրան այս լկտիները և փախչեն։ Դրա համար հասկացեք, և ոստիկաններ, և լրագրողներ, և Հայաստանում խելացի մարդիկ, և ազգաբնակչություն, և իրոք հայեր, հասկացեք, այնօրն էլ մի տղա գոռում, գոչում եմ, ճիշտ է, ես հավանում եմ այդ տղային, աննազգանուն է, չեմ հիշում, որ այ Նիկոլ, այ ես ինչի լակո, դուրս արի, ես ինչ ես անում, մենք գնում ենք սաման։ Տղաներ ջան, շատ ճիշտ եք կատարում, բայց էմոցիաները դրեք մի կոմ։ Ես դրսից ձեզ հայտնում եմ ամեն ինչ, միևնույն ժամանակ Վարդան Ղուկասյանը և մի երկու հոգի, նույնպես ձեզ հայտնում են ամեն մի նորության մասին, թե ներսում ինչ է կատարում, դրսում ինչ է կատարում։ Եվ մինչ օրս, և Իրանին, և Ռուսաստանին, և Հապկին, և Ամերիկան, և Եվրոմիության, ոչ մի անգամ սրանք չեն դիմել, և չեն դիմելու, քանի որ սրանք վաճառքը դեռ չեն վերջացել, սրանք վաճառում են Հայաստանը ամբողջությամբ, դա իրենց Լևոն Պապայի մեծ երազանքն է, որպեսի հայկական պետություն չլինի աշխարի երեսին։ Դրամա լավ հասկացեք, իմ առաջին ֆիլմից մինչև օրս ասում եմ, առաջի հերթին պետք էր գնդակահարել Լևոն Չեղացին։ Հետո այս երկուսին հիմա էլ հայտնվեց այս կիսախելագարը, սրանց բոլորին պետք է գնդակահարել։ Եվ այսօր նաև լավ կլինի այս ֆիլմը դիտեն նաև նրանք, ում սա վերաբերվում է։ Այսօր նաև լավ կանեն Նիկոլի շարքերում հայտնված այս խաժամուշը, որոնք 1-2-10 միլիոնի տեր են դարձել, այդ ամենը ձեզնից խլվելու է և դուք գնդակահարվելու եք, մենք 8 միլիոն ենք և աշխարի ցանկացած երկրում էլ հայկա, ինչ ճանապարհ ցանկանում եք, այդ ճանապարհով կարող ենք ձեզ գտնել, ուզում է գնաք Ռուսաստանի, Սիբիրներում մի խուլ տեղ ապրեք, ուզում է գնաք Աֆրիկա, ուզում է գնաք, ինչպես ասացի, Անգլիայի թագուհու պալատի կողքը պալատկա դնեք, ապրեք, ձեզ գտնելու ենք և գնդակահարենք։ Այսօր պան է, որ դուք դուրս գաք այս լկտիությունից, քանի որ սրանք միլիարդներ են տարել, և այս անասունը և մնացածն էլ չեն հասկանում, իսկ դուք մի քանի կոպեկի համար ձեզ փուռն եք տվել։ Ճշմարտությունը մեկն է, ասեք ծախվել ենք, չհասկանալով կամ հասկանալով, որ քիչ աղետ կլիներ,
Բայց այսօր, քանի որ հայ ազգի վերացման հարցն է դրված եւ սրանք են դա նպաստում, իրենք են հենց անում, ինչի համար են անում։ Քանի որ սրանք Նիկոլը եւ Նարիմանովը, Ումուդովը եւ Լենդրուշը վերցրել են մեծ քանակի գումարներ, Եվ այսօր շանտաժի տակ են, նրանք ամբողջ Հայաստանը սկսած մինչև նոյեմբերյանից, մինչև մեղրի բոլորը տալու են։ Բոլորը տալու են ձեզ հետ միասին։ Եվ իրենք այդ միլիարդներով մտածում են, որ կփախչեն, բայց դուք փախչելու ոչ մի տեղ չունեք, որտեղ էլ գնաք, դուք գտնվում եք։ Մենք շատ արագ ձևով կարող ենք ձեզ գտնել, հեռախոսներ անջատեք, փախեք, գնացեք, ուր ցանկանում եք, ամեն տեղ էլ մենք մարդ ունենք։ Եվ հասկացեք, արտասահմանում նոր մարդ հայտնվելը անմիջապես շատ արագ ձևով կարողանում ենք գտնել։ Դրա համար ասեք, կատարել ենք, սխալվել ենք, եւ այսօր հետ կանգնեք այս տականքից, հետ կանգնեք այս տականքից եւ մյուս այս տականքներից, եւ հիշեցնեմ նաեւ Լյուդմիլա Մայրիկը, Լևոնի այդ պոռնիկ ջհուդ կինը, ձեզ լավ չի դասի արակել, ձեզ նրանք փուրն են տալու, եւ հասկացեք, եւ ինչու են փուրը տալու, քանի որ մեծ գաղափարի համար կարող են հերյաների նույնիսկ 90%-ը մահանալ, դա իրենց նշանաբանն է։ Դուք այսօր բոլորդ այստեղ աղջիկներ, թե երիտասարդ տղաներ, բոլորդ արդեն զոհված եք, բայց դուք ինքներդ էլ չգիտեք։ Եվ Լավրովի պլանի վրա թքելով Սերժը եւ Նիկոլը, Լավրովը ինքը իրեն մի կողմ քաշեց, եւ Լավրովը այս մի քանի օր այն աղջիկն էլ, որ Լավրովի վրա շիշ շպրտեց, Լավրովը ուզեցավ ասի, որ ինչ ցանել էիք, ում տվել էիք երկիրը, նրանք էլ այդ երկիրը այդպես կառավարեցին, այդ երկրում խառատից դառնալով մեկ վերնաշապիկով միլիարդատեր 10 տարի Հայաստանը կլպելով, անգրագիտության գագաթնակետը, Պարտվենի մասնագետը եւ հոգեկան հիվանդը։ Ինչ էիք սպասում, որ Հայաստանում ինչ պետք է լիներ։ Եվ այսօր էլ սուտ լուրեր է տարածում, որ Նիկոլը Սերժին հողամասեր է տալիս։ Սերժը Հայաստանում հողամասեր չի ուզում, նա արդեն թռած է։ Նա գնալու է Բադեն-Բադեն Ռիտայի մոտ։ Ռիտան համբարձվել է։ Կհամբարձվի նաև Նիկոլը, կհամբարձվի նաև Լևոնը, կհամբարձվի նաև Ումուդովը, բոլորը կհամբարձվեն, կտեսնեք, որ նրանք շատ շուտով մեկը մյուսի հետևից համբարձվելու են, եւ իրական հայերը, որոնք ծառայում են օթանավակայաններում, հատկապես ռազմական, որտեղ այդ փոքրիկ օթանավերն են, պետք է լավ սկեն եւ օդ բարձանալու սրանց հետ միասին գնդակահարեն։ Նաև այստեղ մեկ լուր մոռացա ասեմ, քանի որ սրանք նաև սոտովի կապով են իրար հետ կապնվում, այդ հիմնարկություններում աշխատում են նաև իրոք հայեր։ Իրոք հայեր աշխատելով միայն մենք մեր ձեռքի տակ ունենք 16 զրույց, բայց դուք կարող եք սրանց ամբողջ զրույցները մեզ փոխանցել, կամ թեկուս այլ անդամների, որոնց համարում եք հայ, կամ Գաղտագողի գցեիք YouTube-ի մեջ։ Եվ շանտաժի երևույթը կշարունակի այնքան, մինչև Հայաստանը կվերանա։ Դրա համար սա արդեն պահանջ է, քանի որ սրանք արդեն իրենք իրենց կեղտը չբացվելու համար ամբողջ Հայաստանն են ոչնչացնելու, ավելի լավ է սրանց տեղում ոչնչացնել։ Ահա թե հիմա Հայաստանի հետ ինչ է կատարվում և պատճառը ինչն է։ Եվ եթե
Ինձ թվում է, այս երիտասարդներ, Վարդան Ղուկասյաններ, որ ներկայացնում էր այդ Ղազախստանցին և Ղազախստանցու զրույցը, նույնպես ես լսել եմ այդ մի 30 տարեկան տղայի զրույցը, որ բոլորը գնացել էին, սրանք գնացել էին այդտեղ գումարներ ստանալու, ինչպես նաև ունենք այն փաստը, որ 7 միլիարդ դոլար Պուտինն է վերցրել Իրականում, 8 միլիարդը տվել է սրանց և սրանք այսօր, բացի դա, վերցրել են նաև Հայաստանի վրա պարկ նաև 7 միլիարդ դոլար, 14 միլիարդ և այսօր էլ Հայաստանը կտոր-կտոր վաճառելով, սրանք բոլորը թխչողներ են, դրա համար Հայաստ, քանի դեռ ուշ չէ, սրանք վախ ունեն, եթե հանկարծ զորքը կամ ոստիկանների այն ոչ իրենց մարդիկ, այլ սովորական ոստիկանները հետ կաննեն, սրանք մեկ ժամ հետո թռած են Հայաստանից, անմիջապես փախչելու են, և սրանց ընտանիքները որտեղ որ են, նրանք բոլորը գնդակահարվելու են, չկասկացեք դրանում, Հայաստ, հասկացիր, թե այսօր ինչ է կատարվում, և մի մեղադրի ոչ Էրդողանին, ոչ Պուտինին, ոչ Լավրովին, Լավրովը դա որպես հայ չկարողացավ ավելի լավ տարբերակ առաջարկել, որհետև բոլոր կողմերից ծեխում էին, Լավրովի տարբերակին համաձայնվեցին Լավրովի մեծ խնդրանքով, որը ամենալավ տարբերակն էր, և այսօր դուք հավատում եք այս լկտիներին, այս լկտիներին, նաև թե գուս այս լկտիներին, և չեք հասկանում, որ դուք խուրդի տեղ տրվելու եք Ալիևին, այսքան։